Բոլորին, այսօր նկարում ենք իմ Minecraft-ի արդեն երրորդ սերիան։ Առաջին սերիայում ակտիվ եք եղել միշտ, երկրորդում այդքան էլ չեղաք ակտիվ, բայց ոչինչ, ես կնկարեմ։ Ինչպես հիշում եք, անցած սերիային ձեզ խոսք տվեցի, որ ռեմոնտ կանեմ ու կիրկա ես ինձի ալմազլի սարքեցի, հիմա ինքը ձեռս ա։ Ես պետք ա իջնեմ ներքև, մնում ա այդ տեղը ճարեմ, իջնեմ ներքև ու արդեն սկսեմ իմ փորելը դեպի, որտև կամիններ ան լիքը պետք։ Ստե սկելետների տունն ա, ընտե իրանք բանտ էլ ունեն ու մեջը, ժողովուրդ, ընտե մեջը գոլեմներ կան։ Ես պետք ա պատրաստեմ, որ գնամ իրանց վրա հարձակում կանեմ, գոլեմներին ազատեմ, բան անեմ։ Դաժե կարող ա հենց էս սերիայում էլ անենք էդ, խոսք չեմ տալիս 100%, բայց հնարավոր ա անեմ։ Որտեվ լիքը ալմազ ունեմ, ինձ թվում ա մինիմում թրին հաստատ կհերիքի, ընտենցի բրոնիա ա պետք, կարող ա կարանամ անեմ, բայց խոսք չեմ տալիս էլի։ Որ էդտեղ որտեղ էր, որ ես միշտ մտնում էի, ամեն անգամ կորցնում եմ։ Չեմ գտնում, լուրջ եմ ասում, տեղը։ Սա Արտուր ջան, խես տենց հեռու տեղեր գնում։ Լավ, դե ինչ անենք, պտի ուրեմն նոր փոս փորեմ։ Բայց սրանց հետաքրքիր ա, որ մասն ա էդին գնում։ Այ, այ, այսօր այստեղ էր։ Այ, ինձ թվում ա, թե այստեղ էր գնում։ Ստե ինչ-որ պեշերա ա։ Լավ, հիմա ստե էլ չկա ման գալու։ Արդեն պտի իջնեմ ներքև։ Բայց ավելի լավ ա տապոռով գոնե հողը քանդեմ, ափսոս էս կիրկան ամեն անիմաստ բանի համար չօգտագործեմ։ Ռոսիշ լավն ա։ Ես պետք ա մի օրը ուգել ջան։ Ես պետք ա պիշերա էլ գտնեմ, որ գոնե կարողանամ ընդուր ժելեզներ հանեմ ալմազից, չգիտեմ։ Եթե գտնեմ ալմազ, շատ լավ կլինի, բայց այդքան հույս չունեմ, ավելի լավ ա գոնե մինիմում ժելեզով եզրափակեմ, շատ լավ կլինի։ Ի դեպ, այս Minecraft-ը որ խաղում եմ, անունը Craft Village է։ Գնացեք քաշեք, շատ հավեսին Minecraft ա, ոնց որ օրիգինալ Minecraft լինի։ Ահա, ճիշտ ա, չճարինք ժելեզ, բայց որ մտքից դնեմ, իջնեմ լավ ներքև կճարեմ, ուղղակի դրա համար եկա ժամանակ ա հեթալու։ Օրը ասածիս վրա, օրը ինչքան ժելեզ կա, լավ ա, հեսա կեթամ, կփորեմ, ունձի գոնե մի բան կսարքեմ, շիթ կսարքեմ, ինձի շատ ա պետք գալու դրանց վրա հարձակման համար։ Բայց որ էս սերիայում չհարձակվենք, բայց ինձ թվում ա, թե կհարձակվենք, էլի։ Ներող կլինեք, որտեվ կարող ա չհասցնեմ մի սերիայի մեջ այդքան բան անեմ։ Ոնց եմ ներվայնանում, չի հլնում վերև։ Վերջ։ Հիմա ուր ա հեսա ոչխարների տեղն ա։ Հենա տնում դե գոլեմ կա։ Շատ զգույշ։ Բայց կարամ է թամ իրան ազատեմ, ռիսկի գնամ։ Բայց էլ սպասի։ Ելնեմ այս սարի վրա։ Մի հատ։ Միջի ընդ էլ կա։ Երկու տեղ գոլեմներ կան։ Իրանք ամեն պահի կարան մեր գյուղի վրա հարձակվեն, որը ահավոր վատ է։ Արա հեսա այդ տեղը որ փորել էի։ Շատ անուշադիր է։ Էդ իմ վատ կողմերից ա։ Ունեմ 10, օրա, ես դե մի ստակ էլ ունեի։ Մոռացել եմ։ Անկապ էսքան քար քանդինք, բայց լավ անկապ չի։ Սա կհանեմ։ Կարևորը իմ տանեցիք ինձ էլ չեն կարա գտնեն, որտեւ ես ապրում եմ, ինչ գիտեն, որ ես կողքի գյուղում եմ ապրում։ Իրանք вообще պատկերացում չեն ունենա, որ ես կարամ, ասենք, կողքի կամ ինչ-որ գյուղում մնամ, որտեւ ես միշտ ունեցել եմ, հիմա իմ հեռախոսը սա Samsung S24 Ultra-ի թանգարանից, ես ունեցել եմ միշտ PlayStation-ներ, ամեն օր տես բաներ եմ խաղացել, ու իրանք չեն պատկերացնի, որ ես կարամ գյուղում ինչ-որ բնակվեմ։ Բայց դե հիմա էսա անկապ քարերը չգիտեմ ուր եմ տանելու գցեմ։ Ու շնորհակալ եմ ձեզանից, որ հասանք մենք արդեն 92 բաժանորդ։ Պետք է շուտ հասնենք 100 000 բաժանորդի։ Ինչքան շուտ, այդքան լավ։ Անվճար ասեմ, իմանաք բաժանորդագրվել է, ինչ որ գումար չեն վճարում, այդ 92 հոգին, որ բաժանորդագրվել են, անվճար է, ինչ որ գումար բան չեն վճարել այդ դրա համար։ Այդքան շատ չեմ ուզում խոսամ, որտեւ ձայնս էլ է մի քիչ կտրվել է, բայց դե ինչքան կարամ կփորձեմ մեկնաբանել, որ ձենով էլ հավես լինի խաղալ։ Առանց ձեն կարեի նկարեի, ուղղակի չէր լինի։ Նախ ձեզ հետաքրքիր չէր լինի, ու ահա որ անկապ վիդեո կլիներ զուտ։ Ես սենց երկու հատ քար կշարեի, բայց դուք ինչ էիք իմանալու, որ ասենք էսի հատուկ բանի համար ա։ Վերջ։ Վերջացրեցինք մեր տան ռեմոնտը։ Կհասցնեմ պոլն էլ անեմ։ Լավ, քնենք մի հատ։ Վայ քու։ Մոտակայքում մոնստրներ կան, ուր են։ Հեսա։ Սատկի։ Լավ, գնամ ես քնեմ։ Ափսոս չեմ կարողանում երկար շատ վիդեոներ նկարել։ Չէ, լավ, սկրիպերին է սպանենք ու... Ոայ, չէ, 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 ափսոս տարակեց։ Ծառ քանդենք։ Դե ինչ ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանն էր։ Հաջորդ սերիային անպայման մեր պոլն ենք սարքելու ու հնարավոր է նաև հարձակում անենք այն ապուշների վրա։ Դե ինչ, հաջողություն։